Բարև ձեզ, եթերում նույն ապան գործակալության լուրերի ապրիլի 16-ի թողարկումն է օրվա կարևոր իրադարձությունների մասին։ Պաշտոնավարության 1 տարվա կապակցությամբ այսօր նախատեսվում էր հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի մամլո ասուլիսը։ Սակայն մի քանի օր առաջ հայտարարվեց, որ ասուլիսը հետաձգվում է եւ կայանալու է նախագահի Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարելի կայցից հետո։ Քանի որ իր պաշտոնավարության 1 տարվա արդյունքների մասին անձամբ նախագահ Ռոբերտ Քոչարյանից իմանալու հնարավորությունը ապրիլ 16-ին հայտարարված մամլո ասուլիսի տեղափոխման պատճառով հետաձգվեց, մենք որոշեցինք պարզել, թե ինչպես են գնահատում նրա գործունեությունը այդ պաշտոնում մեր համակարգախացիները։ Համեմատության համար վերհիշեցինք նաև նախագահի առաջին 100 օրվա կապակցությամբ անցկացված հարցումը։ Դրական է, մենք ուրախ ենք, որ այսպեսի նախագահ ունենք։ Այդքան բան կարող եմ ասեմ, 100 օրը Այո, դեռ ոչ մի բան չենք տեսնում տարբերվող նախորդ նախագահից, բայց այնուամենայնիվ ուրախ ենք, ցանկանանք տեսնել նոր բաներ, ուրախ ենք։ Ես շատ ուրախ եի, որ Ռոբերտ Քոչարյանն անցել է, բայց դժգոհ եմ, որտեղ արդյունք չկա ոչ մի։ Ցավոք թերթի նույնն է մնացել, ոչ մի բան չի փոխվել, ուղղակի այսքան պատերազմ, որ գնա մենակ կաթողիկ կռիվը ագանա, ինչ փոփոխություն չի եղել ներկան նախագահի ու անցած նախագահի կատարած աշխատանքների միջև։ Իմ կարծիքով ինքս ի սկզբանե խոստումներ չի տվել եւ այտենց է անում, ոչ մի բան չի անում, էլի ոչ մի բան չի փոխվում մի խոսքով։ Ճիշտն ասած, ես ոչ մի մեկնաբանություն չեմ կարող տալ, որովհետեւ այսօր դեռ ես չեմ տեսնում ոչ մի առաջ խաղացում դեպի լավը եւ ընդհանրապես չեմ պատկերացնում ինչով հնարավոր է օգնել այս երկրին եւ այս ժողովրդին։ Ոչ մի լավ բան չարեց, որ լավ կարծիք հայտնեմ, մնում է էլի հուսալ եւ հուսալ ու սպասել։ Իսկ նախագահի 1 տարվա գործունեության վերաբերյալ կարծիքներն այսպիսին էին։ Լրանում է հանրապետության նախագահի կառավարման 1 տարին, ինչպես կգնահատեք նրա աշխատանքը։ Բավարար։ Բավարար։ Ոչ մի փոփոխություն չկա, կյանքը ինչպես են եղել, այնպես էլ կա։ Անապահով խավը քանի գնում շատանում է այդում եւ մենք թոշակառուներս շատ անմխիթար վիճակում են գտնվում։ Շատ մեծ փոփոխություններ չեմ նկատել ամենայն դեպս։ Ինչ որ լուրջ փոփոխություններ չկան։ Ամեն դեպքում ոչ մի լավ բան չենք սպասում, կարելի է տենց ասել, որովհետեւ գնալով ավելի վատանում է։ Լրանում է հանրապետության նախագահի կառավարման 1 տարին, ինչպես կգնահատեք նրա սպեկտակլը։ Ոչ մի լավ բան չեն գնահատում, ոչ մի լավ բան չկա, մենք մեռնում ենք, մեզի տեր չկա, այդ եմ գնահատում։ Լավ, երևի լավ։ Դե ինչ ասեմ, չաշված թերությունները շատ լավ։ Ոչ լավ, ոչ վատ։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման 1 տարին, ինչպեսի գնահատական կտակ։ Գնահատական չեմ տա։ Ապրիլի 15-ին ավարտվեց առաջիկա խորհրդարանական ընտրություններին համամասնական եւ մեծամասնական ընտրակարգով հայտ ներկայացրած թեկնածուների կողմից անհրաժեշտ փաստաթղթերի ներկայացման ժամկետը։ Առաջիկա խորհրդարանական ընտրություններին գրանցման համար կենտրոնական ընտրական հանձնաժողովին իրենց առաջադրումը պաշտպանող ստորագրություններով լրացված պաշտոնաթերթիկները հանձնեցին նախորոք հայտ ներկայացրած բոլոր 21 ուսակցություններն ու դաշինքները։ Մինչև ապրիլի 25-ը ժամը 18-ը կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է որոշում կայացնի յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի գրանցման մասին, որից հետո կկատարվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ մարզային ընտրական հանձնաժողովների կազմում անդամների առաջադրումը։ Հանձնաժողովների անդամներ կառաջադրվեն ներկայիս ազգային ժողովում խմբակցություններ ունեցող 5 կուսակցությունները. Հայոց ազգային շարժում, Շամիրամ, Հայաստանի կոմունիստական կուսակցություն, ազգային ժողովրդավարական միություն, ազգային ինքնորոշում միավորում։ 3 անդամ ըստ նոր ընտրական օրենսգրքի կառաջադրի կառավարությունը։ Մնացած 5 տեղերը կտրվեն առավել շատ ստորագրություններ հավաքած կուսակցություններին, ինչը պաշտոնապես հայտնի կդառնա գրանցումից հետո։ Ըստ նախնական տվյալների կարելի է ենթադրել, որ դրանք կլինեն միասնություն, հայրենիք դաշինքները, հզոր հայրենիքը, օրինաց երկիրը եւ հայ հեղապողական դաշնակցությունը, որը ստորագրությունների թվով կարողացավ շրջանցել հրակին զուտ այն պատճառով, որ հրակը նախորոք հայտարարած իր ստորագրությունների թիվը ինքնակամ իջեցրեց։ Երևանում ազգային ժողովի առաջիկա ընտրություններում մեծամասնական ընտրակարգով առաջադրման հայտ ներկայացրած 243 թեկնածուներից անհրաժեշտ թվով ստորագրություններ պարունակող պաշտոնաթերթիկները կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացրել 214-ը։
Տավուշի մարզում 41 հայտ ներկայացրածներից 40-ը, Շիրակի մարզում 78-ից 73-ը, Վայոցձորի մարզում 10-ից 8-ը։ Հիշեցնենք, որ Հանրապետության բոլոր 11 մարզերից մեծամասնական ընտրակարգով առաջադրման հայտ էին ներկայացրել 808 տեխնատուներ։ Մինչև խորհրդարանական ընտրությունները 45 օր է մնացել, իսկ տեխնատուների քարոզարշավի օրենքով սահմանված ժամկետի սկիզբը 10 օր։ Պատգամավորական մանդատների հավակնորդներից շատերին լարված աշխատանք է սպասվում, հատկապես եթե հաշվի առնենք առաջիկա ընտրամրցույթին մասնակցելու հայտ ներկայացրածների մեծ թիվը։ Օրինակ Երևանի 25 ընտրատարածքներում պատգամավորական 1 տեղի համար պայքարելու են միջին հաշվով 10 մեծամասնական ընտրակարգով առաջադրված տեխնատուներ, սակայն նրանց մեջ կան նաև այնպիսիք, որոնք ըստ մեկնաբանների մրցակցությունից դուրս են։ Այդ առումով մամուլում հաճախ է հիշատակվում ազգային ժողովրդավարական միության վարչության անդամ, ազգային ժողովի ազգային ժողովրդավարական միության խմբակցության ներկայացուցիչ Արշակ Սադոյանի անունը։ Վերջերս ծրագրողների հետ հանդիպման ժամանակ Արշակ Սադոյանը հայտարարեց, որ իր ընտրատարածքում ինքը պրոբլեմ չունի։ Ամենևին չվիճարկելով պատգամավորի բարձր վարկանիշը, որոշեցինք նրա կարծիքը հարցնել իր ընտրատարածքում ձևավորված պատկերի վերաբերյալ։ Արդյոք Սադոյանը իրեն արժանի մրցակից չի տեսնում։ Իմ կողմից անհամեստություն կլինի նման հայտարարություններ անել։ Բոլոր դեպքերում ես առաջի այսպես մոտարկումով զգում եմ, որ ես հնարավորություն կունենամ նաև զբաղվելու քաղաքական այլգործությամբ։ Իսկ հայտարարություններ անձերի մասին, նրանց որակումներ տալը ես գտնում եմ տեղ ինչի։ Իսկ ճանաչում է արդյոք Սադոյանը իր ապագա մրցակիցներին։ Ցավոք սրտի չեմ ճանաչում։ Այսպես չնայած նրան, որ մոտ 10 տարի ես այսպես բուրըն քաղաքական գործնեության մեջ եմ եղել, և համարյա Հանրապետությունում բոլոր ճիշտ է շատ երևացող քաղաքական գործիչներին գոնե դեմքով գիտեմ, շփվել եմ նրանց հետ տարբեր առիթներով, ցավոք սրտի իմ ընտրատարածքում առաջադրված տեխնատուներից նույնիսկ միգուցե եթե նկարներ հրապարակվեն կարողանամ, որովհետև անունների հիշողությունը իմ մտքից թույլ է։ Ամենայն դեպս ես չեմ կարողանում հիմա տեղը բերել կներեք այս խոսքերին։ Սակայն ժողովրդավար լինելով ոչ միայն կուսակցական պատկանելությամբ, այլ նաև իր էությամբ, Սադոյանը կոչի անում իր ընտրատարածքում առաջադրված տեխնատուներին համախմբել ջանքերը հանուն ազատ և արդար ընտրություններին։ Որից է բարդություն չկա, և եթե իմ ընտրատարածքում էլ առաջադրված տեխնատուները, ես մի քիչ սխալացեցի ասելով իմ, ամենայն դեպս համարը 13 ընտրատարածքում առաջադրված տեխնատուները կուզենան մասնակցել այս համընդհանուր միջոցառմանը, թող թույլ տրվի երբեմն օգտագործել նաև կոմունիստական բառեր, ես միայն ուրախ կլինեմ, պրոբլեմ չունեմ դեսերից։ Մեր նախորդ թողարկումներից մեկում մենք արդեն հաղորդել ենք, որ Երևանի կենտրոն և Նորք Մարաշ համայնքների առաջին ատյանի դատարանը, բավարարելով Հայաստանի ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի հակընդեմ և Միկա Արմենիա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հայցապահանջները, օրագիր թերթին պարտավորեցրել էր հերքել որոշ հրապարակումներ։ Դատարանը որոշել էր նաև պարտավորեցնել օրաթերթին փոխհատուցել Միկա Արմենիայի կրած 25,000 դոլարի վնասը։ Ըստ դատարանի ներկայացված մի փաստաթղթի, վրացական անտիսամնապահ պատասխանատվությամբ ընկերությունը Միկա Արմենիայի վերաբերյալ մամուլի հրապարակումների պատճառով չեղյալ է հայտարարել վերջինիս հետ կնքված պայմանագիրը, հրաժարվելով վերադարձնել 25,000 ամերիկյան դոլարի կանխավճարը։ Օրագիր օրաթերթը հայտարարել է իր դեմ երկու քախայցերով դատարանի ընդունած որոշումների կատարման անհնարինության մասին և պատրաստվում է դիմել բոլոր դատական ատյաններին ընդհուպ մինչև միջազգային դատարան։ Այս որոշումը օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանը ապրիլի 16-ի մամուլի ասուլիսում պատճառաբանեց նրանով, թե դատական որոշումները արտաիրավական, անօրինական և հակասահմանադրական են։ Փաշինյանը կասկածի տակ դրեց վրացական ֆիրմայի ինքնությունը, քանի որ այն հանդես է գալիս տարբեր անուններով՝ Անսի, Անտի, Անգի փաստաթղթերը ստորագրված են միևնույն անձի անունից տարբեր ստորագրություններով։ Փաշինյանը լրագրողների ուշադրությունը հրավիրեց այն հանգամանքին, որ վճարվել է կանխավճար, թեև ըստ պայմանագրի վարելիքի դիմաց գնորդ կողմը Միկա Արմենիան պետք է վճարել միայն այրում կայարան դրա առաքելուց հետո։ Բացի այդ պայմանագրում նշված է միայն վառելիքի քանակը 1000 տոննա, սակայն նշված չէ արժեքը։
Փաշինյանը նշեց նաև, որ Սերժ Սարգսյանի եւ Միկա Արմենիայի քաղաքացիերով դատավարությունների միջև ուղակի կապ գոյություն ունի։ Նրա պնդմամբ Միկա Արմենյան իբր Հայաստանում գործող Ղարաբաղյան կլանի անբաժանելի մասն է կազմում, Սերժ Սարգսյանը ղեկավարում է այդ մաֆիան, իսկ Երևանի կենտրոն եւ Նոր Մարաշամենքների դատարանը, իդեմս դատավորներ Ժորավ Արթանյանի եւ Էդիկ Ավետիսյանի, կատարում են մաֆիայի պատվերները։ Փաշինյանը հերքես լուրերն այն մասին, թե թերթը ֆինանսավորվում է նոր ուղի կուսակցության նախագահ Աշոտ Բլեյանի կողմից։ Ըստ նրա օրագիրը ֆինանսավորվում է գործարար շրջանակների կողմից եւ միակ պահանջը, որ դրվում է նրանց կողմից հովանավորների անունները չհրապարակելն է։ Հայաստանում Գոլոս Ռասիի ռադիոկայանի սեփական թղթակից Էդուարդ Սախինովը շարունակում է սնար գործակալությունից դատական կարգով պահանջել վերադարձնել 2700 դոլարի չափով պարտքը։ Ապրիլի 16-ին մամուլի ասուլիս հրավիրելով Սախինովը հայտարարեց, որ այն դեպքում, եթե դատարանը որոշում ընդունի ոչ իր օգտին, ինքը կդիմի դատախազությանը, սնարքի նախկին եւ ներկայիս տնօրենների դեմ խարդախության համար քրեական գործ հարուցելու պահանջով։ Հիշեցնենք, որ Սնարքի տնորեն Էմանուիլ Մկրտչյանը հերքել է Սախինովի հավակնությունները, հայտարարելով, որ գործակալությունը կատարել է Սախինովի նկատմամբ ունեցած բոլոր պարտավորությունները, կնքված եւ ավարտված պայմանագրի համաձայն։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ Էդուարդ Սախինովը մեկ անգամ եւս նշեց, որ պայմանագիրը կեղծ է եղել։ Սնարքի նախկին տնորեն Վլադիմիր Օհանյանի հետ ջենտլմենական համաձայնություն է եղել։ Համաձայնության իմաստը հանգում է նրան, որ ըստ Սախինովի Արմինկո ընկերությանը գործակալության ունեցած պարտքը փակելու համար Սախինովին պետք է ընդգրկեին սնարքի հիմնադիրների կազմում գործակալությունը հասարակական կազմակերպությունից բաժնետիրական ընկերության վերագրանցելով և նշված 2700 դոլարը որպես փայաբաժին հաշվի առնելով։ Սախինովն իրեն խապված համարեց, քանի որ բաժնետիրական ընկերության փոխարեն սնարքը կրկին վերագրանցվել էր որպես հասարակական կազմակերպություն, ընդ որում հիմնադիրների կազմի կրկնակի ընդլայնմամբ։ Մամուլի ասուլիսում ներկա գտնվող Արմինկո ընկերության տնօրեն Անդրանիկ Ալեքսանյանը հաստատեց այն փաստը, որ սնարքի պարտքը փակել է հենց Սախինովի կողմից, սակայն ըստ նրա ինքը տվյալներ չունի այն մասին, թե ինչպիսի ներքին պայմանավորվածությունների հիման վրա է դա արվել։ Տնտեսական նորություններ։ Շուտով Հայաստանի կողմից Վրաստան առաքվող էլեկտրաէներգիայի հզորությունը կհասցվի 200 մեգավատի։ Ըստ վրացական Կովկասպրես գործակալության, համաձայնությունը այդ մասին ձեռք է բերվել Երևանում Վրաստանի եւ Հայաստանի միջխորհրդարանական հանձնաժողովի աշխատանքների ընթացքում։ Վկայակոչելով Վրաստանի պատվիրակության ղեկավար խորհրդարանի փոխոսնակ Վախթան Կոլբայային, նշվում է, որ նման համաձայնության ձեռք բերմանը չի խոչընդոտել այն հանգամանքը, որ Վրաստանը պարտք է Հայաստանին արդեն իսկ առաքված էլեկտրաէներգիայի դիմաց։ Հայաստանի խորհրդարանի փոխոսնակ միջխորհրդարանական հանձնաժողովի համանախագահ Յուրի Բախշյանը, մեկնաբանելով այն տեղեկատվությունը, մեր թղթակցին տեղեկացրեց, որ Հայաստանի կողմից Վրաստան առաքվող էլեկտրաէներգիայի ծավալների ավելացման հարցը իրոք քննարկվել է, սակայն ոչ մի փաստաթուղթ չի ստորագրվել։ Ըստ Բախշյանի, չի բացառվում, որ կոնկրետ համաձայնություն ձեռք է բերվել երկու երկրների համապատասխան գերատեսչությունների միջև։ Սակայն էներգետիկայի փոխնախարար Կարեն Գալստյանը չհաստատեց և չհերքեց այս լուրը, նշելով միայն, որ Հայաստանը հնարավորություն ունի նման հզորություն տրամադրել Վրաստանին և նույնիսկ շահագրգռված է բարձրալարման էլեկտրաէներգիայի սպառողների թվի աճով։ Հայաստանի մաքսային վարչության պետ Հուսի Գևորգյանը միաժամանակ ժխտել է ազգային ժողովի պատգամավոր Գրիշա Հովեյանի կողմից խորհրդարանում արված այն հայտարարությունը, թե Սադախլոյում ապրանքատերերի աչքի առջև պարկը պատրում և ալյուրը գետն է լցնում։ Մեր թղթակցի հետ ունեցած զրույցի ընթացքում Գևորգյանը ընդգծել է, որ Հայաստանի տարածքում Սադախլո կայարան գոյություն չունի, և դա կամ հերյուրանք է, կամ էլ պատգամավորին գցել են թյուրիմացության մեջ։ Ըստ նրա ցանկալի կլիներ, եթե պատգամավորը ազգային ժողովում հայտարարություն անելուց առաջ փորձեր իսկությունը ճշտել մաքսային վարչության հետ։ Այդ միջադեպի իսկությունը հերքել են նաև Բագրատաշենի մաքսային կետում, միաժամանակ նշելով, որ այս կետում արձանագրվել են ալյուրի անմաքս փոխադրման փորձեր։ Հայաստանում արժեթղթերի շուկայի զարգացման սկզբունքային հարցերի շուրջ Հանրապետության կառավարության և ՍԵՏ Մարսետ խորհրդատվական ընկերության տեսակետների միջև արկային սկզբունքային հակասություններ, որոնց պարզաբանման խնդրանքով մեր թղթակից Վախթան Սիրադեղյանը դիմեց ֆինանսների փոխնախարար Էդուարդ Մուրադյանին և ՍԵՏ Մարսետ խորհրդատվական ընկերության գործադիր տնօրեն Տիգրան Ջրբաշյանին։
Կառավարության կողմից մշակված եւ ազգային ժողովին ներկայացված արջաթղթերի շուկայի օրինագիծը ըստ ֆինանսների փոխնախարար Էդուարդ Մուրադյանի հիմնված է աշխարհի բոլոր բորսաների կողմից հրճակված անարարքելի սկզբունքների վրա, որոնք կոչված են պաշտպանելու շուկայի թափանցիկությունը եւ ներդրողների շահերը։ Մուրադյանը նշեց, որ օրինագիծը լայն լիազորություններ է տալիս արջաթղթերի շուկայի պետական կարգավորմանը, ինչը անհրաժեշտ է նրանում խիստ կարգապահություն սահմանելու համար, որն էլ իր հերթին կբարձրացնի շուկայի նկատմամբ ներդրողների վստահությունը։ Փոխնախարարը համոզմունք հայտնեց, որ պետությունը դրական արդյունքի կհասնի այդ ոլորտում, ինչպես դա կատարվեց բանկային համակարգի կարգավորման հարցում։ 8 ամսվա ընթացքում նախագծի բոլոր տարբերակները մշտապես ուղարկվել են շուկայի մասնակիցներին, մշտապես ուղարկվել են ֆոնդային բորսաներին բրոկերների հետ քննարկելու համար, մշտապես ստացվել են առաջարկություններ, որոնք հաշվի են առնվել, որոնք քննարկվել են մասնակիցների հետ, ընդունվել են մասնակիցների բոլոր առաջարկությունները, ընդունվել են, լսվել են մասնակիցների բոլոր առաջարկությունները, լսվել է մասնակիցների կարծիքը։ Այստեղ խոսքը գնում է այն բանի մասին, որ կառավարությունը, հավաքելով լավագույն խորհրդատվական ուժերը, այն ամենայնիվ ի վերջո մշակեց մի օրենքի նախագիծ, որը հաստվեց կատարելության հնարավոր այս ժամանակաշրջանում հնարավոր աստիճանի։ Եթե ինձ որևէ մեկը հարցնի, կատարյալ է արդյունք այդ օրենքի նախագիծը, ոչ, և չեն կարող լինել։ Ավելին, անկատար է այդ օրենքի նախագիծը, և դա ակնհայտ է, և օրենքը կատարելության կհասնի պրակտիկը ընթացքում փոփոխություններով։ Սեդ Մարսեդի գործադիր տնօրեն Տիգրան Ջերբաշյանի խոսքերով օրինագծում առկա են բաց թողումներ եւ ոչ ճիշտ մտքեր, որոնք անպայման կարող էին գնահատվել հասարակության կողմից, եթե օրինագիծը հրապարակվեր, ինչը նախապես համաձայնեցված էր կառավարության հետ։ Պրոբլեմն ըստ Ջերբաշյանի սկզբունքային է, ինչպեսի արժեթղթերի շուկա ենք ուզում ունենալ 20 տարի անց։ Առաջարկված մոդելով Ջերբաշյանի համոզմամբ Հայաստանում կստեղծվի արժեթղթերի ոչ պատշաճ շուկա։ Հիշատակելով փորակներում արահետներ գցելու անգլիական սովորույթը, երբ արահետը նախորոք չի որոշվում, այլ խճապատվում է այն ուղին, որը բացվում է անցորդների կողմից որոշ ժամանակ անց, Ջերբաշյանը գտնում է, որ նույն սկզբունքը պետք է կիրառել արժեթղթերի շուկայի կայացման համար, իսկ շուկայի կայացումը մեկ տարով ուշացնելը որևէ ձևով չի անդրադառնա վերջինիս ճակատագրի վրա։ Իր հերթի Մուրադյանը հավաստեց, որ օրինագիծը կարող է հրապարակվել Սեդ Մարսեդի պարբերականում, իսկ նրանով հնչազիտողությունները անպայման հաշվի կառնվեն։ 1999 թվականին Ճապոնիայի կառավարությունը Պարենային արտադրության աճ ծրագրի շրջանակներում Հայաստանի կառավարությանն է տրամադրել 400 միլիոն իենի դրամաշնոր։ Ինչպես մեր դղթակցին հայտնեց Գյուղնախարարության սպասարկումների կոորդինացման վարչության պետ Արամ Միքայելյանը, տրամադրված գումարի հաշվին արդեն Վրաստանից ներգրվել է 9600 տոննա ազոտական պարարտանյութ։ Այն հաջորդային եղանակով իրացվել է Հանրապետության մարզերում, 1 տոննան ամերիկյան 100 դոլարին համարժեք դրամով։ Դրամաշնորի մնացյալ մասով ձեռք է բերվել նաև լեհական արտադրության 18 միավոր հացահատիկահավաք կոմբայն և ճապոնական արտադրության 25 միավոր փոքր հզորության տրակտորներ, կցորդվող գյուղատնտեսական գործիքներով։ Համաձայն կառավարության որոշման, գյուղտեխնիկան տրամադրվելու է Հանրապետության մարզերում գործող գյուղատնտեսական արտադրատեխնիկական սպասարկումներ իրականացնող բաժնետիրական ընկերություններին։ Ինչպես են ընթանում վերականգնման աշխատանքները աղետի գոտումած կազմող լոռու մարզում։ Պատասխանելով մեր թղթակից Ռուբեն Մարկարյանի այս հարցին, լոռու փոխմարզպետ Դավիթ Լոկյանը ասաց. «Թունելի վերջը երևում է»։ Ներկայացնելով Լոռու մարզում 98 թվականին իրականացված վերականգնման աշխատանքները, փոխմարզպետ Դավիթ Լոկյանը հայտնեց, որ մարզի իշխանությունները առավել ուշադրություն էին կենտրոնացրել դպրոցաշինարարական աշխատանքներին։ 98 թվականի երկրաշարժից հետո մոտ 176 գործող դպրոցներից 100-ը ավելվեցին, և շուրջ 10 տարի մեր դպրոցականները իրենց ուսումը շարունակում էին փայտաշեն տնակներում, որոնք անտանելի վիճակում էին, և մարզպետին մենք առաջնահերթություն համարեցինք երեխաներին ազատել այդ տնակներից, և ինչ-որ չափով մեզ հաջողվեց։ Տարվա ընթացքում մենք ժողովրդման հասնեցինք շուրջ 24 դպրոցներ, որոնցից ինչ-որ մասը պետական բյուջեով, հիմնադրամով Հայաստան, և բավականին մեծ մաս բարեգործություններով, լուրջ ներդրումներ կատարվեցին Հունահայ գաղութի կողմից, նրանք ուղիղ 300,000 դոլար տրամադրեցին Լոռու մարզի դպրոցաշինության համար։ Լոռու փոխմարզպետը վստահություն հայտնեց, որ 2001 թվականին մարզում տնակային դպրոցներ այլևս չեն լինի։
Ազգային անվտանգության հարցերով Վրաստանի խորհրդարանական ենթակոմիտեի նախագահ Գեորգի Ջակելին հայտարարել է, որ Հայաստանում գտնվող Ռուսաստանի ռազմահենակայանում մոտ ժամանակներս ևս 8-29 գործանիշների տեղակայումը որոշակի սպառնալիք է ներկայացնում տարածաշրջանի անվտանգությանը։ Ըստ Ջակելու, Հայաստանում տեղակայված ռուսաստանյան հենակայանում ներկայումս կուտակվում է ռուսական ամենաժամանակակից սպառազինությունը։ Մասնավորապես առկա են S-300 զենիթային համալիրներ։ Ջակելու կարծիքով Ռուսաստանի տարածքում հսկայական քանակությամբ զենք է կուտակվել, և այժմ այն տրամադրվում է նրան համակրող երկրներին, որոնց շարքին է պատկանում նաև Հայաստանը։ Ռուսաստանի պետդուման պաշտպանել է Ռուսաստան-Բելարուս միությանը Հարավսլավիայի միութենական հանրապետությանը միանալու մասին Հարավսլավիայի խորհրդարանի որոշումը։ Պետդուման հանձնարարել է նախագահին և կառավարությանը անհապաղ ձեռնամուխ լինել համապատասխան միջազգային, քաղաքական, տնտեսական, իրավական և այլ հարցերի քննարկմանը։ Պարզաբանելով Վիկտոր Չերնոմիրդինին Բալկանյան ճգնաժամի կարգավորման հարցով նախագահի հատուկ ներկայացուցի պաշտոնում նշանակելու պատճառները, Ռուսաստանի Դաշնության նախագահ Բորիս Ելցինը հայտարարել է, որ Չերնոմիրդինը Մելոշևիչի հետ կարող է խոսել այնպես, ինչպես չի կարող խոսել ոչ ոք։ Հանդիպելով Մոսկվայում Գերմանիայի դեսպանին, Չերնոմիրդինը օգտակար է համարել խաղաղության հաստատման Բոնիի նախաձեռնությունը, որով նախատեսվում է, որ ՆԱՏՕ-ն 24 ժամով դադարեցնում է ռազմական գործողությունները Հարավսլավիայում։ Իսկ Սերբերը այդ ընթացքում սկսում են Կոսովոյից դուրս բերել իրենց բոլոր զորքերը, Դաշինքի ստորաբաժանման հսկողության ներքո, որը պետք է մտցվի Կոսովո ՄԱԿ-ի կարգադրությամբ։ Այսպիսով Չերնոմիրդինի դիրքորոշումը տարբերվում է Ռուսաստանի Դաշնության կառավարության և Արտաքին գործերի նախարարության դիրքորոշումից, քանի որ վերջիններս համաձայն չեն զորք մտցնել Կոսովո ՆԱՏՕ-ի ղեկավարությամբ։ Այլ երկրներից, այդ թվում և Ռուսաստանից, Հարավսլավի առաքվող նավթի բոլոր պաշարները դիտարկվելու են որպես ՆԱՏՕ-ի ռմբակոծությունների պոտենցիալ թիրախներ։ Այս մասին տեղեկացրել են ԱՄՆ-ի պաշտոնական ներկայացուցիչները։ Այս միջոցառումները ուղղված են սերբական իշխանություններին անհրաժեշտ վարելիքի զրկելուն։ Ի տարբերություն Հարավսլավիայի զենք մատակարարելու արգելքին, որը ուժի մեջ է, Հարավսլավիայի նկատմամբ նավթային էմբարգոն, որը մտցվել է 1992 թվականին, Դեյթոնյան համաձայնագրերին համապատասխան հանվել է 4 տարի առաջ։ Եմ թողարկման վերջին լուրը։ Ապրիլի 17-ին բազմաթիվ հավատացյալներ և հոգևորականներ, ինչպես նաև Հայաստանի տարբեր բուհերից շուրջ 500 ուսանողներ կմեկնեն Օձուն, մասնակից դառնալու գուգարած թեմում տեղի ունենալիք մեծ ուխտագնացությանը։ Հայաստանում քրիստոնեությունը պետական կրոն հրճակելու 1700-ամյակին նվիրված այս ուխտագնացությունը, որի կազմակերպիչն է հայաստանյաց առաքելական եկեղեցու գուգարած թեմը, նվիրվում է նաև 8-րդ դարի հայոց նշանավոր հայրապետ եկեղեցական քաղաքական գործիչ Սուրբ Հովանես Օձնեցու գործունեության 1300-ամյակին։ Նշանավոր հայրապետը դասվում է հայոց եկեղեցու սրբերի շարքը, և ըստ հայ մավուրքի ապրիլի 17-ը Սուրբ Հովանես Օձնեցու հիշատակի օրն է։ Ուխտագնացները Օձունում ներկա կլինեն հայոց նշանավոր կաթողիկոսի հուշարձանի բացման արարողությանը, մասնակից կդառնան Զարատունգի։ Ապա Սուրբ Պատարագ մատուցվի Օձունի եկեղեցում, հավարդ որի տեղի կունենա մատաղի օրհնություն։ Ուխտագնացները կմեկնեն նաև Արտվի հարգանքի տուրք մատուցելու հայոց կաթողիկոսի Շիրիմին։ Իսկ ապրիլի 19-ին Հայաստանում քրիստոնեությունը պետական կրոն հրճակման 1700-ամյակի տոնակատարությունների շրջանակներում Երևանի օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնում կանցկացվի ուխտագնացություն Մշո Սուրբ Կարապետ անունը կրող միջոցառումը, որի ժամանակ կներկայացվի դարերի վեր Վարդավառի տոնին դեպի Մշո Սուրբ Կարապետ վանական համալիր կատարվող ուխտագնացության թատերականացված տարբերակը։ Հայաստանի ժողովրդական մշակույթի և ազգային կենտրոնի տնօրեն Տիգրան Հակոբյանը ապրիլի 16-ի ասուլիսում նշեց, որ դեպի Մշո Սուրբ Կարապետ վանք ուխտագնացությունը, որին միշտ մասնակցել են հազարավոր ուխտավորներ, ամենասիրվածն ու մարդաշատն է եղել Հայաստանում։ Ցավոք եկեղեցուց կանգուն է մնացել միայն մի պատը, իսկ համալիրին հարող քրդաբնակ գյուղի հյուղակները կառուցվել են հիմնականում հայկական խաչքարերով։ Ըստ Հակոբյանի, հայաստանաբնակ մշակույթների պատմածներով միջոցառման կազմակերպիչները կարողացել են վերականգնել այդ ուխտագնացությունը։ Ուխտագնացություն Մշո Սուրբ Կարապետ միջոցառման ժամանակ, որի սցենարի հեղինակն է բանասեր ազգագրագետ Արուսյակ Սահակյանը, իսկ պարերի բեմադրիչը Վանուշ Խանամիրյանը, հիմնականում ներկայացվելու է Վարդավառի տոնը, այդ տոնին կատարվող ժողովրդական երգերը, պարերը, ազգային և մարզական խաղերը։ Բեմադրությանը կմասնակցեն հանրապետության մի շարք ժողովրդական և ազգագրական պարային խմբեր և համույթներ, այդ թվում Ակունքը, Նարոյրը, Օրարտուն, Սեբաստիան, Անդոկը, իսկ Չենքի ջեմասրահում կկազմակերպվի ժողովրդական կիրառական արվեստի նմուշների ցուցահանդես վաճառք։
Սրանք էին օրվա հիմնական նորությունները։ Գովազդային ընդմիջումից հետո դու կարող ես ստանալ մարտի 17-ին սպասվող եղանակի տեսությանը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։